Այսօր պատրաստելու ենք համեղ ուտեստ, խորովելու ենք ձուկը, ինչ ձուկ է, ֆիլինգաս են ասում, հայերեն ինչպես է, չգիտեմ, եթե գիտեք, խնդրում եմ մեկնաբանեք ասեք, փորը կմաքրենք, այս կերակները կհանենք, այսօրվա բռնած ձուկ է, ազովիցովից են բերել, շամփուրների վրա ենք շարելու, մասերի ենք բաժանում, գլուխը և պոչը կուղարկեմ աշելու, այնպեսի կտորների ենք բաժանում, որ հարմար լինի հակցնել շամփուրներին, արագ շուտ լինող ձուկ է, ես մի հատ էլի լավ կլվանամ։ Երմ բարևներ բոլորին, ժողովրդյան, ձուկը տեսակ ինչ կամ մեծ ձուկ էր, չէի կարող անտեսել այսպիսի ձուկը, մի անգամից որոշեցինք, որ ձեր հետ ցանկացա պատրաստեմ, ինչ կարող էի պատրաստել, որ ձեր հետ չեմ պատրաստած, մարինացնելու եմ, բռնությունը չի կարելի խրիկները թողնել, որպեսզի մեր ձուկը համեղ ստացվի, ինչպես ենք իմանում, որ թարմ է թե ոչ, սկզբնական նայում ենք խրիկները, որ լավ կարմիր վարդագույն լինի և աչքը նշանակություն ունի, թե լավ սպիտակոտ է և պարզ է, խամրած չի աչքի գույնը, ուրեմն լավ ձուկ է թարմ։ Ինչպես ասեցի, մաքրել ենք, թեպուկները վերացրել ենք, լավ լվացել եմ մի հատ ես նորից, այդ արունաջուրը ցամաքացրել եմ, մի հատ սկուտեղի վրա եմ դրել, չորացրել եմ և հիմա հեռացնում եմ թևիկները, մկրատ եմ վերցնում, պոչնու գլուխը խորոված չենք անում, կդնեմ եփելու, որ լավ չորս կոմը կարմրացնենք, խորովենք, կես եմ անում, որպեսզի երեսի մասն էլ լավ կարմրի, բաժանում եմ մասերի, այս մի կտորը մի քիչ հասպոտ է, կեսանել չի ստացվում, ճեղքեր եմ անում, որպեսզի մարինացնելուց հետո լավ ամենվի, բնում եմ մի կոմ, ծախցիկը բերեմ մոտիկ, որ ավելի լավ երևա։ Ինչի մեջ որ պետք է մարինացնեմ, իհարկե էմալիրով ունի է պետք, սխտոր խերիչով անցեմ կացնեմ, չոր կանաչի, ռեհան ցիտրոն եմ վերցնում, ամեն ինչից քիչ-քիչ, կծու կարմիր տակ տեղ եմ վերցնում, ընդհանրապես այս համեմունքները ըստ ճաշակի, քաղցր կարմիր պղպեղն եմ մի քիչ շատ եմ վերցնում, մուրացածը, քանի որ թարմ է ձուկը, սկզնական աղենանում, մինչև մենք մարինատը պատրաստենք, այդ աղը ջանը կծծի ինչքան որ պետք է ձգի, այստեղ պետք է ձկան սոուս վերցնեմ, այդպես է կոչվում, խանութում վաճառում են այդ տեսականի, կարծես նման լինի սոյայի սոուսին, այնտեղ էլ կա աղ, մեկ է մարինացնելու համար, ձուկը ինչքան պետք է իրեն աղը կվերցնի, նոր անցնում ենք բաղադրիչների, միջև բաղադրիչները պատրաստեմ, բավական կլինի, որ մնա, քանի որ ես չգիտեի, տունը չունեի, թարխուն, թար մի հատիկ է մնացել, պատկերացնեք, թարխունը կտրտում եմ, կցում եմ մեծ-մեծ և չորացրած ունեմ, չորացրած եմ վերցնում, որ թարմը լինի ավելի լավ, սպիտակ պղպեղ եմ վերցնում, ես ինքս եմ տրորել, թարմ է, լավ է, ձկան հետ շատ է սազում, կիտրոնի հյութ, անպայման, շոր ճաշիկ փափ կվերցնեմ, տեսակ ինչքան մեծ ձուկ էր, 3 կիլոգրամանուց է, մոտավորապես կաշխատեմ բադրիչները գրեն ինչքան եմ վերցրել բաղադրատոմսի մեջ, ձկան սոուսն եմ վերցնում, այդպես է կոչվում է ռիբնի սոուս, տեսնում եք կարծես սոյայի սոուսի պես լինի,
մոտավորապես մի երկու ճաշկ թավ բավական է։ Այսպեսի գույն է ստացվում, նախ խառնեցինք, նոր այստեղ ավելացնում եմ դիթար յուղը և սովորական ամհան յուղը։ Թար համ են, ձկի հետ սասում է կանաչը, այսպես մեծ կտորներով ուղարկում են։ Ձկան կտորները պատրաստ ուղարկում ենք այստեղ։ Չեմ ուզում ձեռքես կեղտոտեմ, այսպես լավ թաթախելով շրջում ենք մյուս երեսներ, իրար վրա շարելով։ Այսպես երևում թաթախում, որսուկում է, որ ինի այս մեր սոուսը։ Կարելի է ձեռնոցներ հագնել, կսել լավ չորսուկոմը, այսպես ես վերցնում եմ այս սարքով, ձերքը ես էլ չեմ ուզում կեղտոտել, հավես չկար այսօր, ասնում չէ մի ամիտ էի, չգիտեի, որ պետք է պատրաստենք այսպիսի համեղություն, բերեց ամուսինս, մտածեցի, որ կարելի ձեր հետ պատրաստեմ, ինչու ոչ, հավեսով օրը կանցկացնեմ։ Իրար վրա շարում ենք, տողնել ենք ավելի լավ է երեկոյան մարինացնենք, հաջորդ օրը պատրաստենք, ավելի համերը իրար կխառնվի, ծածկում եմ, դնում եմ սառնարանը և ձեռքի հետ երկու անգամ կհանում կխառնեմ, չեմ ցույց տա, դնում եմ սառնարան, որ վաղը պատրաստենք, արդեն ջուրը եփում է, ես գնամ ձկան գլուխն ու օջը եփեմ, վաղը կհանդիպենք։ Նայեք մեր ձկի հետ ինչ է կատարվում, չեք պատկերացնի այս ամեն բաղադրիչների հոտը, շատ բուրավետ է, սառնարանից հանել է, մի քիչ մնում է, տաքանա, կրակը կվառենք, այդ ընթացքում ինչպես խոսքի է տվել, պատրաստում եմ սոուս, շատ համեղ, կարելի և կարտոֆիլի հետ, մսեղենի հետ օգտագործել, հիմա ձկի համար է ամենալավ համեղ սոուսներից մեկն է, որը ես գիտեմ։ Ինչ ենք անում, ինչով ենք պատրաստում, թթվասեր են վերցնում, ինչքան թանձրությունը լավ լինի, այնքան մեր սոուսը թանձրոտ կստացվի, դրա հետ մեկտեղ վերցնում եմ, այստեղ ավելի լավ է կարմիր սոխը վերցնենք, 1/3 մասն է վերցնում սոխի, շատ մանր կտրտում եմ, այս չափսերի մանր, ինչքան կարողանում ենք, կամ մարինացված, կամ թթուդրած վարունգը, այս էսենցիայովն է իրար հետ միասին ենք պատրաստել, նոր միացողները, ցանկացողները կարող են միանալ նայել, իմ էջում ունեն պատրաստած, երկու տեսակի, էլ ուրիշ տեսականի էլ ունեն պատրաստած, ծայրի մասերը արդեն կտրտված է, բարակ ձողիկների են բաժանում, և շատ մանր նորից կտրտում ենք։ Ավելացնում ենք թթվասերի, մի հատ խառնում ենք, այստեղ ավելացնում ենք մանանեղ, չնչին, այսպես կթալի ծայրով, ավելացնում ենք հավկիտ, բարակ-բարակ շերտերի կտրտում եմ և մանրեցնելու եմ։ Ընդհանրապես ես մեկ հատ հավկիտ եմ վերցնում, քանի որ երկու դեղնությունի այս հավկիտը մի հատի կեսը բավական է, մանր կտրտում եմ։ Չնչին սամիթի տերևներ եմ, մանրեցնում եմ և ավելացնում եմ։ Թթվասերի հետ շատ է սազում սամիթը, մանավան որ սոուս ենք պատրաստում, այսպես որ մանրացնում եմ, երկու թեյ կթալ կլինի, բավական է, ավելացնում եմ, մի քիչ կեղևից եմ ավելացնում, աշխատում ենք, որ միայն դեղին մասերը, դիտակը չենք խառնում կեղևը, ամուշ հոտը գալիս է կիտրոնի, և մի թեյ կթալ կարելի կիտրոնի հյութը ավելացնել, բավական է,
աղրշատ չնչի, լավ խառնը, թանձրոտ սոուս է ստացվում, չնչի սխտեր եմ անում և սխտորի փոշի եմ ավելացում, նորից լավ խառնում եմ, մի փոքրիկ շաքարավազ եմ ավելացում, տեսնում եք թեյի կտալի ծայրով, մի փոքրիկ համը տեսնում եք, դիրե, ես մի քիչ աղ եմ ուզում ավելացնեմ նորից, թթվությունը, կծվությունը շատ լավ է, այս ամենը լավ խառնելով, համը տեսնելով տեղն ենք բերում, այնպես որ ինչ բաղադրիչն որ գնում է, կգրեմ բաղադրատոմսի մեջ, դուք համը տեսնելով արեք, շատ ընտիրը, համը տեղը բերեցինք, այսեղ մի հատարակ հավաքում եմ և գնում ենք կրակը վառեն, դուքը պատրաստելու, կրակ տեղերը առանձնացնում ենք, իրար հետ դուրանի կարող ենք վառվել, առանձնացնենք, հետո անցկացնենք շամփուրները, այսօր մեր մոտ մի քիչ քամոտ է, իսկ համընկավ ժողովրդյան, որ այսօրվա տոնի կրակ ենք վառում, իսկապես տոնի, առաջ շամփուրը գնաց, ինչպես մսի խորովածն ենք անում, այդպես կտորները իրար հետ հարմարացնելով շարում ենք շամփուրի վրա, ոտը բուրավետ է, այս մարինացման կփորձեք, կտեսնեք բարակն այդ ծայրի մասերը, իրար հետ ենք շարում, եղանակ արևոտ, բայց մի քիչ քամի կա, շունն էլ է ուզում մեր հետ մասնակցի, տեսնում եք այգին թեթևակի հավաքել ենք, մաքրել ենք, ծառները ներկել ենք կիրով, որպեսզի իսկ բնակիչները չփչացնեն մեր ծառերը, մրջյունները, խաղալ են ուզում մեր շունը, Տիրանի ծառը լավ ծաղկել է, այս տարի երևի ավելի շատ պտուղ կտա, շատ լավ է, ուրախ ենք, առաջինը Տիրանի ծառն է ծաղկում, նոր մնացած ծառները մեր մոտ, բայց առաջ պտուղը հասնում է մեր գիլասը, այգին ծաղկանոցը մաքրել ենք, տեսնում եք այսպիսի, ինչ են ասում հայերեն, ռուսերեն պլյուշկեք, այդպիսի կանանչ է, ամբողջովին տնգել ենք առանձին առանձին, բարդերը արդեն տերևներ է տվել, նոր ենք սրանք պրենք դրել, պետք է այսպես կա ամբողջովին ծածկի կարծես խալուպ է լինելու, այդպես պետք է գետնի վրա, գնանք ծաղիկներ են երկու հատ դուրս են եկել, ցույց տամ դրսի կոմը, նոր են դուրս գալիս, լիլիան է, տնկած լյուշկեքը, ծյուպաններս, փոքրիկ վարդերի տերևներն էլ է ամբողջովին դուրս եկել, նորից վարդ եմ տեսնում, աշունքներ Սպարտակիս հետ տնկեցինք այս վարդերը, լավ է, բռնել է, տերևները արդեն կանանչ դուրս են եկեք եղեցիկ, ուրեմն շուտով այս տարի կունենանք ծաղիկները և թյուլպանները լրիվ չեն դուրս եկել, դեռ պետք է դուրս կան, որը նոր-նոր կոկոններ է տալիս, տեսնում եք մեծ ծյուլպաններս են, չարչարվում են, բայց արդյունքը կարևորը որ կա, խաղողի դեռ ժամանակը չէ, ուղղությամբ ենք գտնվում, սկզբից շամփուրը այնպես ենք դնում, որ տեսնում եք կաշին ձկան, վերևի մասն է լինում, ինչի ենք այդպես անում, տակի մասը լավ լինում է, հետո որ շրջում ենք, սոկը մեջ մնա, միսը քյուրտը լինի, իսկ ինչ կավեսով ախորժակի բացվում,
Yanali eskulin. Շուտ լինող փուկը, մի երկու րոպե դառնում։ Բարակ մասերը արդեն եղել են, տեսնում եք ժողովուրդը։ Տիլինգաս ձուկը արդեն խորով է պատրաստել, գնում ենք մատուցման ափսեի մեջ ուղարկենք, որպեսզի համտեսենք։ Գեղեցկությունը ախորժացնել եք, բացեք, հանեցեք ժողովրդյան, տոնները շնորհավոր լինի։ Սուզմեր լավ համտեսել է, պատրաստ է, մնում է համտեսենք։ Եվ ի դեպ, տարբեր տեսակի սուզմեր ունենք իրար հետ միասին պատրաստած ձմռան համար, այնպես որ զարպարսով ենք, կարող ենք և համտեսել այդ պատրաստած մեր սոուսներով։ Շատ չեմ դարդարում, մի երկու այսպեսի գույն ենք տալիս, գեղեցիկ իրանքներ լինեն, բավական է, և մեր սոուսը պատրաստած։ Թեթև և համեղ, ընդրիկ պատրաստեցինք, հիմա պետք է վայելենք։ Այս մեր ծողոզի տեսականիները տղեմալին է ներկատրությունով, սացիբելեն է և այսօրվա մեր պատրաստած սոուզը։ Շատ լավ խորովվել է, սոուզը հետ են փորձում։ Շատ յուրահատուկ համեղ, ժողովրդյան, փորձեք, պատրաստեք, չեք փոշմանի, և սոուզն է շատ համեղ, և ձուկն է շատ համեղ մարինացված։ Տարբերակով էլ փորձեք, ինչ սոուզի տեսականի ունեք, կարելի է փորձեք։ Իմեջում ունեմ տարբեր տեսակի պատրաստած սոուզներ, ռեմալի, աջիկա, այնպես որ միացեք, ցանկացողները թող նայեն, պատրաստ են և համտեսեն։ Եվ այսօրվա օրով այնպես համուն կավ իրար հետ, ձուկը ասել է, որ մարինացնում ենք, թողնում ենք գիշերը, հաջորդ օրն ենք անում։ Իմ մոտ, ի դեպ, չգիտեմ ինչի, երևի Աստծու գործ է դա։ Այդպես ստացվեց, երկու օր մնաց, երեքի առաջի օրն եմ դրել մարինացման, այսօրվա օրը, որ պիզի ձեր հետ լինեմ, ժողովրդյան և ուր եթերում, ստացվեց, որ ձեր հետ եղավ, շնորհավորեցի և այսպես եմ շնորհավորում, իհարկե որ տեղադրեմ, ավելի ուշ կտեղադրվի, բայց ոչինչ այսօրով եմ ես պատրաստում, չեմ կարող որ անտես եմ մայրերի տոնը և գեղեցկության տոնը, շնորհավոր տատիկներին, մայրիկներին և այնտեղ գալիս են արդեն կանայք, աղջիկները, հարսները, թոռնուհիները, ինչպես ասել եմ, բոլորի տոնը շնորհավոր լինի և սրա հետ մեկտեղ միացնում եմ և անձների ծննդյան տարեդարձում, որ այսօր եմ շնորհավորում ենք բոլորով, եղեք առողջ, քաջ, երջանկություն, սեր, համերաշխություն։ Եվ այսքան ժողովրդյան, պատրաստեք, մեկնաբանեք, ասեք ինչպես է ստացվում, նոր միացողներին բարի գալուստ իմ խոհանոց, շատ ուրախ եմ, որ դուք ինձ հետ եք, շնորհակալ եմ, որ աջակցում եք գեղեցիկ բարերով և իմ տղայի մասին անընդհատ շեշտելով, հիշելով, շատ շնորհակալ եմ։ Դրեք ձեր լայքերը, չմոռանաք իհարկե, ինչ հարցեր ունեք, մեկնաբանեք, ասեք, մեծ հաճույքով պատասխանեմ, լավ մնացեք, մինչ նոր հանդիպում, արգանքներով բոլորին։